Երևանի Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջը առաջիկայում նոր գերժամանակակից մասնաշենք կունենա։ Նախատեսվում է նոր հանրակացարան մասնաշենքը շահագործման հանձնել 2020-ին, սակայն COVID-ն ու պատերազմը իրենց բացասական ազդեցությունը այստեղ էլ ունեցան։ Մենք ավելացրել ենք, ինչպես տեսակ, իր դեմի այդ բարեկարգումը, մեր արդեն իմ օրոք, եւ հանրակացարանը ծառալու է նորից երեխաներին, հեռավոր շրջաններից, որոնք ունենալով մարզական բարձր արդյունքներ տեղափոխվելու են մեր քոլեջ եւ սովորելու, ավելի լավ մարզվելու, սնվելու եւ գիշերելու։ Նոր մասնաշենքը հնարավորություն կունենա 150-ից 170 երեխա ընդունել, այն նաեւ եւս մեկ կարեւոր խնդիր է լուծելու։ Այսօդ տարբեր երկրների հետ պայմանավորվածությունների արդյունքում փորձի փոխանակման ու մարզական հավաքների ծրագրեր կյանքի կոչվեն։ Երբ որ ունենանք համապատասխան պայմաններ, միանշանակ մեր մարզիկները համատեղ փորձի փոխանակություն են ունենալու, այսինքն հավաքներ տարբեր մարզաձևերից երկար ժամանակահատվածով մեր մարզիկները կգնան, հետո իրենց մարզիկները կգան, միջև սեպտեմբեր ամիսը մենք կունենանք այդ բոլոր պայմանները, դա վերաբերվում է նաև մարզադահլիճներին։ Քոլեջն ընդհանուր առմամբ ընդունում է 500-ից ավելի երեխա, երեխաները ապահովված են նաև ճիշտ ու առողջարար սնունդով, ինչը մարզիկների համար անչափ կարևոր գործոն է։ Արմեն Ղարամյան, Աշոտ Այդինյան, լուրեր։